Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, շնորհակալ եմ, որ միացաք, այսօր ես խոսելու եմ այսօրվա մեր երկրում տեղի ունեցած իրադարձությունների մասին, ուրեմն խոսելու եմ այն ինչը, որ այսօր տեղի ունեցել Երևանի մետրոպոլիտենում, շատ ահավոր տհաճ իրավիճակ էր, մեկը մեկին վիրավորում էր, բայց չգիտես ինչի համար ոստիկանությունը ուղղակի մետրոպոլիտենի ոստիկանության մասին է խոսքը, ովքեր որ գտնվում էին այդտեղ, չգիտես ինչի համար ուղղակի հենց այնպես որպես կարելի է ասել սյուն ուղղակի կանգնած էին, չէին միջամտում, չէին սասնում, միջոցներ չէին ձեռնարկում, այսինքն այն միջոցները, որով որ դա հանրային վայր է, դա պետական հիմնարկություն է, որով որ ժողովուրդը երթևեկում է, մեկը տուն է գնում, մեկը հիվանդանոց է գնում, մեկը աշխատանքի է գնում եւ այլն, բայց ընդդիմադիր դաշտի ակտիվիստները, այսպես ասած, խոչընդոտում էին մետրոպոլիտենի երթևեկությունը, ես այդ ամեն ինչը, գիտեք ինչ, ես այդ ամեն ինչը կհասկանայի, ընդհանրապես չէի խոսի դրա մասին, եթե չլինեին մեր զոհերը, բայց քանի որ դեռ ունենք բազմաթիվ դիակներ, որոնք որ դեռ գտնված չեն, դեռ Հայաստան տեղափոխված չեն, հարազատներին հանձնված չեն, նույնիսկ կան դիակներ, որոնք որ նույնիսկ դիահերձարաններում դեռ չեն բերել հանձնել եւ տղաների արյունը, թափված արյունը դեռ չի չորացել, դեռ հողը, իրանք նման տիպի ինչ-որ ակցիաներ են անում այն դեպքում, երբ որ Հայաստանում ռազմական դրությունը չի ավարտվել, ուրեմն ես ուղղակի կխնդրեի ընդդիմադիր դաշտի կարկառուն անձնավորություններին Վազգեն Մանուկյանին, Արթուր Մորաքույրին, Մորաքույր Վանոցյանին, Դաշնակցական կուսակցության ղեկավարությանը Իշխան Սաղաթելյանին եւ մնացած նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին պարոն Ծառուկյանին կխնդրեի, որ իրենց ակտիվիստներին, ցուցարարներին, իրենց համակիրներին պարզապես հասկացնեին, որ եւ իրենք էլ գիտակցեին, որ իրավունք ունեն չվստահելու ներկայիս ղեկավարությանը, կառավարությանը, իրավունք ունեն, ամեն մարդ ունի իր իրավունքը եւ ոչ մեկ իրավունք չունի մարդու իրավունքները խոչընդոտելու, ոտնահարելու, բայց այդ ամեն ինչին հարգելիներս կա ժամանակ, այդ ամեն ինչին կա ժամանակ, հիմա դրա ժամանակը չէ ժողովուրդ, դուք խոսում եք հայրենասիրությունից, խոսում եք Արցախից, խոսում եք զոհերից, խոսում եք վիրավորներից եւ այլն, ոմանք, ոչ բոլորը, ձեր օրակարգը դա չի, քանի որ Իվետ Ատոնյանը պարզ ասեց, որ մեր օրակարգում, մեր 17+1 ընդդիմադիրների օրակարգում Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, ուրեմն ցավում եմ հարգելի Իվետ Ատոնոյան, Պոնչոլո ջան, ուրեմն ցավում եմ քեզ համար, որ պարզապես այնքան ես պոնչոյացել, որ անկախ քեզանից արդեն ուղեղդ մթագնել է,
հարգելիս, ուղղակի այդ մտքն էլ է, ինչի համար եմ ասում, որովհետև այսօր այդ ժամանակը չի, հարգելիս, այսօր այդ ժամանակը չի, որ պահանջենք ինչ-որ մեկի հրաժարականը, պահանջենք ինչ-որ մեկի բանը, եթե դուք այսօր հայրենասիրությունից եք խոսում, Նժդեհան գաղափարներից եք խոսում, Արցախը կորցնելուց եք խոսում, տարածքներից եք խոսում եւ այլն, դրա փոխարեն այդ մանիպուլյացիաների փոխարեն, այդ ստահոդ կեղծիքներ, ստեր տարածելու փոխարեն, ժողովրդի մեջ պառակտում մտցնելու փոխարեն, պանիկա գցելու փոխարեն, լավ կլիներ, եթե դուք համարում եք ձեզ հայ, ձեզ համարում եք դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մտահոգ քաղաքացի, հայրենասեր եք ներկայացնում ձեզ, երբ որ ամբողջ աշխարհն է նայում ընդհուպ Ադրբեջանի Հանրապետությունը նայում է ու դուք նպաստում եք Ադրբեջանի Հանրապետությանը եւ Թուրքիային, որպեսզի իրենք ծաղրեն թե Հայաստանին, թե Հայաստանի ղեկավարությանը, թե իշխանությանը, նաեւ ինչու՞ չէ, բերանները 100-ը 1000-ի վրա բացած, նաեւ ծիծաղում են նաեւ ձեզ վրա։ Եվ ամբողջ աշխարհն է ծիծաղում ձեզ վրա, ասեմ իմանաք, որովհետև այն որ դուք ասում եք ամբողջ Սփյուռքը, ամբողջ Հայաստանի Հանրապետության մեծամասնությունը, ամբողջ մարզերը դեմ են պահանջում են Նիկոլի հրաժարականը, զոհվածի ծնողները վանը եւ այլն, ուրեմն ես ձեզ միանշանակ ուրեմն ասեմ զոհվածի հարազատները եւ այլն, ուրեմն ես ձեզ միանշանակ ասեմ, ուրեմն մի հատ փորձեք գնացեք մտեք մարզեր, մի հատ գնացեք, էլի գնացեք, Շիրակի մարզի անունն եք տալի, Աբարանի անունն եք տալի, Արմավիրի մարզի անունն եք տալի, Սյունիքի անունն եք տալի, չեմ անում ընդեղ Վայոց Ձորի անունն եք տալի, Վայքի անունն եք տալի, պարզապես գիտեք ինչ, որ դուք գնաք մտնեք ընդեղ, ուղղակի կներեք էլի այս ժեստիկուլյացիայի համար, կներեք, դա չեմ կարող ասել, ուղղակի չեք պատկերացնում ընդեղ ձեր հետ ինչ կկատարվի, ինչ կանեն ժողովուրդը, կբռնեն հատիկ, այսպես բոլորիդ, այսպես կդոմպեն, կկծեն ենքում, ես դա միանշանակ եմ ասում, որովհետև դա բացահայտ ասել են ժողովուրդը, ասել են փորձեք, բախտերդ փորձեք, ոտներդ դրեք, բամ, ռայոններ, ու հերիքա ժողովրդի անունից, մեծամասնության անունից խոսակ, որտեղ այդ նույն ժողովրդի մեջ մտնում եմ նաև ես, այդ ժողովրդի մեջ մտնում է նաև իմ ծնողները, իմ հարևանները, իմ բարեկամները, իմ ընկերները եւ մնացած մյուսները, դուք խոսեք ձեր անունից, դուք խոսեք ձեր այդ 1000 հոգի են, 500 հոգի են, թե 2000 հոգի են, դուք խոսեք ձեր 17+1 թիմակիցների անունից եւ ձեր կարկառուն հիասքանչ, sense շակերտների մեջ հիասքանչ կարկառուն ղեկավարների անունից խոսեք։ Դուք ընդհանուր բոլորի մեծամասնության անունից իրավունք չունեք խոսելու, որտեղ դուք ընդամենը ովքեր որ պահանջում եք այս կառավարության հրաժարականը, ոչ ճիշտ ժամանակին պահանջում եք կառավարության հրաժարականը։ Պահանջում եք կառավարության հրաժարականը ոչ ճիշտ ժամանակին, դուք ասում եք ընդամենը 0.001%-ը։ 0.001%-ը։ Ուրեմն միանշանակ սենց ասեմ, որ մի հատ տղա կա, որ անընդհատ ձեր ընդդիմադիր լրատվականները այդ տղայի նկարը անընդհատ տարածում են, ասում են սա մատուցող է, թե ազատամարտիկ է եւ այլն։ Ուրեմն հարգելի ընդդիմադիր դաշտի լրատվականներ, հիմա ես ձեզ մի հատ հարց եմ տալի եւ նաեւ տալիս եմ այդ հարցը ուղղում եմ ձեր ընդդիմադիր կարկառուն ղեկավարությանը։ Այդ ինչի համար, այդ ոնց է ստացվում։ Արթուր Մորքուրը կարա լինի ԱԱՑ տնօրեն, կարա լինի գեներալ, իսկ ասենք հասարակ ռեստորանի կամ ասենք սրճարանի մատուցողը չի կարող լինել ասենք ազատամարտիկ, չի կարող կամավոր ասենք գնալ իր հայրենիքի սահմանները պաշտպանելու։ Թե ասենք Արթուր Վանեցյանը ձերն է, իրար հետ քիրվայություն եք անում, իրար հետ ամեն օր իրար հետուքի տված կամ դիմացի տված ամեն օր իրար հետ մի սեղանի շուրջ մի լափամանից լափ եք լափից օգտվում եք
Եվ ձեզ ամեն ինչը կարելի է, բայց ինչը որ վերաբերվում է այն տղերքին, ովքեր որ ասենք մատուցողա, բայց այդ տղեն ասենք կռվել է, ես այդ տղային չեմ ճանաչում, ոչ էլ պաշտպանում եմ, ուղղակի խոսում եմ երևույթի մասին։ Ուղղակի խոսում եմ երևույթի մասին, որովհետև կան նաև տաքսու վարորդներ, ովքեր որ եղել են սահմանում ու կռվել են։ Կան նաև կոշակարներ, ովքեր որ եղել են սահմանում, կան նաև բժիշկներ, ովքեր որ եղել են սահմանում։ Հիմա նաև ես ուզում եմ խոսալ ձեր խղճից, ձեր մարդկային վերաբերմունքից եւ ձեր խղճից։ Այդ ոստիկանները, որ դուք ամեն օր այս ձևի sense ցույցեր եք անում, այդ տղերքը սահմանում են եղել ու սահմանից իջել են, դեռ այդ տղերքը չեն հանգստացել, դեռ այդ տղերքը չեն հասցրել իրանց բարեկամներին տենան, իրանց երեխաներին տենան, չեն հասցրել այդ տղաները իրանց երեխաների ձեռքը բռնեն, գոնե տանեն մանկական սրճարան, կամ տանեն մի հատ տիկնիկային թատրոն, կամ տանեն այգի զբոսայգի մանտալու, ու դուք ամեն օր այդ տղերքի կյանքը ուտելով, այդ տղերքի ոստիկանների ներվերը ուտելով, ներվերի հաշվին պահանջում եք արամարելով այսքան թափված արյունը, այսքան զոհերը, այսքան զոհվածների հարազատներին ու ծնողներին դուք արամարելով, տկած ունենալով, ձեր համար աթոռակռիվ եք տալի ու պաշտոնակռիվ եք տալի։ Միևնույնն է, միանշանակ ասեմ, միևնույնն է։ Նիկոլն էլ եթե տա հրաժարական, հույս չունենաք, որ ձեզանից որևիցե մեկը կամ ձեր մոտիկներից, ծանոթներից, ընկերներից եւ այլն ինչ որ մեկը մենք թույլ ենք տալու, որ հանգարց գան իշխանության։ Չկա այդ ձևի բան, դուք մոռացեք, որովհետեւ դուք 2018 թվականից եւ այդ ամբողջ համայն հայությունը, իր հայության մեծամասնությունը, իր վճռական դիրքորոշումը կայացել է եւ ձեզ բոլորիդ աբորտ արել ու շպրտել է քաղաքական աղբաման։ Հիմա դուք աղբամանից դուրս եք եկել, հայ բուդուլա եք անում։ Դուք քաղաքական դիակներ եք, դուք ընդամենը որդանման ելույթներ եք, եթե չգիտեք որդանման ելույթը ինչ է նշանակում, ուրեմն միանշանակ ես ձեզ կարող եմ ասել, որդանման ելույթը դա կարող եք վիրաբույժներին էլ հարցնեք։ Դա այն բանն է, որ ասենք կույրաղիքի ինչ-որ մի հատ բջիջ է, երբ որ մարդու կույրաղիքի պրիստուպը ցավն է բռնում, այդում են վիրահատության, կտրում են այդ որդանման ելույթը, այդ ավելորդ ելույթը ու շպրտում են այն կողմ։ Այդ դուք քաղաքական դաշտում այդ որդանման ելույթն եք, երբ որ այսինքն ամբողջ համայն հայությունը կտրեց, ձեզ շպրտեց աղբաման։ Հիմա ինձ մոտ կա ուրեմն նստած է մի հատ երիտասարդ, ինքը բնիկ Արցախից է, բայց Արցախցի լինելով հանդերձ հիմա նստած պոպոկ է ուտում, ուզում է հետո մտնի համացանց, տենա թե որ մեկը տա ինչ բառաչելու, որ մեկը տա ինչ հավայի ասենք տուֆտելու, որ մեկը տա անիմաստ ինչ որ զովացի ծնողների անունը շահարկելով, զովացի անունները շահարկելով, որ մեկը տա ինչ մռնչալու կամ ասենք հաչալու։ Ես ասեմ պոպոկն է Ղարաբաղի պոպոկա ու լավ էլ պոպոկա։ Ինձ էլ են առաջարկում, որ այդ պոպոկը ուտեի նոր եթեր մտնեի, բայց թե ես իմ տղամարդկային ասենք ուժերի վրա ասենք վստահ է դրա համար առանց պոպոկ ուտելու ես որոշեցի մտնեմ եթեր, բայց թե վաղը կգա այդ պոպոկը կուտեմ, երբ որ կգնենք ածին նահածին, այդ ժամանակ կասենք, կիմանանք ում հերնա որս տղա բերը, ում հերնա պրոստը շալվար հակած տղա բերը։ Ուրեմն ես կոչ եմ անում, ես ուրեմն դիմում եմ,
Ուրեմն ես դիմում եմ ոստիկանապետ Վահե Ղազարյանին։ Խնդրում եմ ժողովուրդ ջան, այս լայֆը, այս տեսանյութը անպայման տարածեք, թող հասնի մեր հարգարժան ոստիկանապետ Վահե Ղազարյանին։ Հարգելի պարոն Ղազարյան, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նաև որպես Վրիժարու ռազմաերենասիրական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ, ես խնդրում եմ ձեզ եւ կոչ եմ անում ձեզ, որպեսզի ձեր անձնակազմը ոստիկանները իրենց օրենքի տառեկետին համաձայն բոլոր լիազորությունները օգտագործեն եւ այս ոչ ճիշտ ժամանակվա այս անցնցումային իրավիճակը վիճակին վերջակետ դնեն, որովհետև այս քայլով իրանք ընդդիմադիր դաշտը լեզու բերանա դնում մեր թշնամիներին, Թուրքիային եւ Ադրբեջանին։ Այսօր իրանք ինչ ասես խոսում են, այսօր իրանք ծաղրում են մեր երկրի ղեկավարին։ Հիմա բարձրապես մենք էլ բոլորս Նիկոլ Փաշինյանի ձեռը կրակն ենք ընկել, ինչ առումով եմ ասում կրակն ենք ընկել, որ այդ մարդը համբերատար է, այդ մարդը հանդուրժող է, այդ մարդը համեստ է, այդ մարդը սիրո հանդուրժողականությունը այդքանից հետո բանանում ու եղել է դեպքեր, որ փաստերով ինձ ասել են, որ մարդը եղել, որ կանել է վարչապետի դեմ ամենավերջի ձևով վարչապետին վիրավորել է, անվտանգությունը փորձել է այդ մարդուն եւս եւ այլն անի, վարչապետը թույլ չի տվել, ասել է ոչինչ, մեր հայնա, մեր քաղաքացին է, վրդոված է, ոչինչ, թող մի բառ էլ ավել ասե, մի բառը պակաս ասե։ Դրա համար էլ շատերը համեստությունը խառնում են, թացը չորից խառնում են նրա հետ, որ ինքը թույլ ղեկավար է, ինքը էսա, ինքը էնա։ Եվ նաև օրեր առաջ կամ 3 կամ 3 չեմ իսորեր կարծեմ Բարգավաճ Հայաստան կուսակցության ինչ-որ նոր պատգամավոր երիտասարդ աղջիկ չեմ հիշում անուն ազգանունը, դե ինքը ծանոթ է, ինչ-որ քսերոքս առաստուղթ էր ներկայացնում, որ Նիկոլ Փաշինյանը Արցախի Հանրապետության քաղաքացի է ամսի 10-ից, ամսի 10-ին այս անձնագիրը ստացել ինքը Ադրբեջանի ազգային հերոս է եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հասկանամ, աղջիկ ջան, հարգելիս, եթե Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի Հանրապետության ազգային հերոս է, իսկ դու որտեղի հերոսուհին ես։ Եթե Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետն է եւ դու ասում ես Ադրբեջանի Հանրապետության ազգային հերոսը, ունի Ադրբեջանի Հանրապետություն, դա իսկ քո ասածից ես կարող եմ փաստել կամ ենթադրել, որ ձեր ղեկավարությունը նախկին այս 30 տարիների ընթացքում ոչ թե միայն 5 միլիարդ դոլարի դիմաց, ոչ թե միայն Արցախի Հանրապետությունն են վաճառել, այլ նաև 5 միլիարդ դոլարի դիմաց նաև Հայաստանի Հանրապետությունն են վաճառել։ Ես կարող եմ այդ ձև որակել, ես կարող եմ այդ ձև հասկանալ եւ դա իմ իրավունքն է։ Ես չեմ ասում դա հաստատ, իմ կարծիքն է ըստ ձեր մեկնաբանության, ըստ ձեր ելույթի եւ այլն։ Ուղղակի ես կասեմ ամոթ է ժողովուրդ։ Այսօր մենք դեռ մեր կներեք ժողովուրդ ջան, զանգ եկավ։ Այսօր սրաների մոտով քայլելուց, անցնելուց քաղաքի թե մարզերի բոլոր տեղերը ծաղկեպսակներ են դրած, դեր մարդիկ հողարկավորություն են անում, դեր մարդիկ իրանց ջիգարներին, իրանց ամուսիններին, եղբայրներին, երեխաներին հողը չեն հազել, նոր դիակներ են գտնվում, տեղափոխում են, բերում են, գոնե հարգանք ունեցեք այդ մարդկանց նկատմամբ։ Լավ այսքան ժամանակ որ մեկը տա մի զոհվածի դուռը ծեծել կամ մի վիրավորի դուռը ծեծել կամ հիվանդանոց գնացել, ասել գիտես ինչ ընկեր ջան, ինչի կարիք ունես։
Ինչի կարիք ունես, որ մեկը տա գնացել, հարգելի ընդդիմադիր դաշտի կարկառոն երևույթներ, խոսում եք հայրենասիրությունից, նժդեհան գաղափարներից, բայց ձեր օրակարգը միայն վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Մոռացեք, իզուր տեղը մի մարդկանց ներվերի, նյարդերի վրա ազդեք։ Ժողովուրդը զզվել է ձեզանից, հավատացեք, հոգնել է ժողովուրդը ձեզանից։ Ոչ ուզում է ձեր մասին լսի, ոչ ուզում է ձեզ տենա, ոչ ուզում է ինչ-որ մեկը իշատակի ձեր մասին։ Ժողովուրդը վաղուց այսենց մինչև կոկորտները այսենց, մինչև այստեղ այսենց կուշտ է ձեզանից, ձեր ստերից, ձեր մանիպուլյացիաներից, ձեր ստահոտ ինֆորմացիաներից, տեղեկություններից, ձեր դավադրությունից եւ այլն եւ այլն եւ այլն։ Չնայած ես գիտեմ, որ շատերի կոկորտում ես որպես փուշ եմ կանգնած, ինձ ինֆորմացիաներ է եկե հասել, որ Ռոբերտ Քոչարյանի թիմակիցներից մարդիկ կան, որ սպասում են, երբ պետքա իրանք վլաստի կան, որ ընկնեն իմ հետևից, որ ինձի վնասեն։ Ուրեմն լսեք, այ ուժեղ տղերք, այդքան դուխով տղա եք, այդքան ուժեղ տղա եք, այդքան վնասող տղա եք, գայք հետներս կանեիք, թուրքին վնասեիք։ Հիմա ինչ մի քանի հոգի ընկել եք, որոշել եք, որ իմ հետևից պետք է ընկնեք, ոտերս կերել եք դուք կարաք իմ հետևից ընկնեք, անես կընկնեմ ձեր հետևից, կմոռանաք ձեր տան ճամփեն, կմոռանաք վախից կմտնեք այն տեղերը, որտեղից որ դուրս եք եկել, լուսաշխար եք եկել։ Ես ձեզ ուղղակի զգուշացնում եմ, ուղղակի ինգերական եղբայրաբար եմ ես, ուղղակի զգուշացնում։ Աշխատեք իմ անունը ընդհանրապես մի հոլովեք, մի շեշտեք, ու ընդհանրապես փորձեք ձեր իմ անունը ընդհանրապես տալուց, աշխատեք բերանները դրանք ժավելով ողողեք, նոր իմ անունը տվեք։ Որտեղ ես ու իմ նման ասենք շատ տղերք այս երկրի համար ունենք արած։ Մենք երկիր ենք պահել, մենք ձեր անվտանգությունն ենք պահել, ձեր ծնողների, ձեր հարազատների։ Իսկ այսօր դուք կանել եք ամենավերջի ձևով, ինձ եք հայհոյում, ինձ եք վիրավորում, մեր տղերքին եք զոմբի ասում, ես իմ ասում, ով որ Նիկոլի կողքինն է, Նիկոլի պաշտպանում է, ով որ այս իշխանության կողքին է, անհայրենիք սրբապիղծ, թուրքի վաստակա, Էսկոմ, ուզում եք իսականից ամոթ աբրոս կորցնեմ այդ թուրքի վաստակին, հանեմ հենց հիմա մի հատ տենակ։ Ուղղակի ոնց է որ նայում եմ այդ թուրքի վաստակը, գիտեք ինչ, ես ոչ թե վատ եմ զգում նրանից, որ դուք այդ ձևի տենց վիրավորում եք, մարդ մարդուց պետք է վիրավորվի, դուք մարդ տեսակից, այդ մարդկային հատկությունից շատ հեռու եք, մարդուց պետք է վիրավորվի, ձեզանից ինչ վիրավորվեմ, դուք ուղղակի անմեղ սունակ մարդ եք, դուք հիվանդ մարդ եք ժողովուրդ, հարգելի ընդդիմադիր դաշտի կարկառուն երիտասարդներ ջան, էլի դուք մեր հայն եք, ես ցավում եմ, որ այս ձևի սենց հոշոտում վիրավորում եք, հոշոտում եք, պատենց դուխով տղերք եք, ձեր ցավը տանեմ, գայք մեր կողը կանգնեիք, գայք, Շուշից եք արա խոսում, տղերք, Շուշից եք խոսում, Շուշին կորցրեցինք, բայց այդքան կոչ էինք անում, ասում ենք եկեք կանգնեք Շուշիին տեր կանգնեք, 5 կիլոմետր է մնացել թուրքը մոտիկանա Շուշիին, խիչ էիք գալի։ Արտուր Վանեցյանին բանը վստահեցին Շուշիի շորշ գյուղը ինչ արեց, եկավ իրա մի քանի հոգի տղերքի հետ սելֆի հավատեղավ, մի հատ էլ ուազիկը զենքով մենքով թողեց, փախավ հելավ գնաց, ինչ արեց, Շուշի շորշ գյուղը թողեց անտերության մատնեց, տղերքին ընդհանուր կրվող տղերքին դավաճանեց, թիկունքից խփեցին, ինչ է լավ։ Ու հիմա ձեր ղեկավարության պատճառով, ձեր պատճառով, հիմա ունենք այդ ինչ ունենք։ 30 տարի դուք էդ եք եղել։ 30 տարի դուք ժողովրդին թալանել եք։
30 տարի ժողովրդին կեղեքել եք, մաշկել եք, պետության են բոլոր են հարստությունները, են ամեն ինչը դուք լրիվ թալանել եք, ամեն ինչ արել եք, էլ ինչ եք ուզում թալանեք ժողովուրդ, մենք չենք ուզում ձեզ, ժողովուրդը չի ուզում ձեզ, ժողովուրդը չի ուզում ձեզ, իմ համար կարևորը իմ ժողովրդի վիճակն է, որ իմ ժողովրդի ամեն մի քաղաքացու դեմքին ես ժպիտ տենամ, իսկ 18 թվականից այսքան ես ամեն մի քաղաքացու դեմքին ժպիտ եմ տենում, ամեն մի սփյուռքում գտնվող քաղաքացու դեմքից ես ժպիտ եմ տենում, մարդիկ սիրով են գալի Հայաստան, մարդիկ սիրով են գալի Հայաստան, իսկ դուք ամեն կերպ փորձում եք վարկաբեկեք, փորձում եք պառակտել ձեր ստերով, ձեր ամեն ինչով եւ այլն եւ տղեր չի ստացվելու։ Ու հերիք այդ ոստիկաններին տանջեք, թողեք այդ տղերքը մի քիչ հանգստանան։ Թողեք այդ տղերքը մի քիչ հանգստանան։ Մեկը, մենք գիտենք, որ դուք ընդհանրապես, եթե թուրքը Երևան է մտնի, դուք մեկը, էլի պաշտոնի կռիվ եք անելու, դուք էդ եք։ Ձեզ ընդամենը տան 5,000, 10,000 դրամ, 20,000 դրամ, ասեն շո մտեք, այս շենքը ջարդեք, փշրեք, սրան ծեծեք, նրան ծեծեք, բայց հենց հերթը հասնում է սահման գնալու, զինվորի կողը կանելու, զենք վեկալելու, մանրադիտակով ամբողջ քաղաքում ծակուցուկերը մանգան ձեզի չեն գտնի։ Ու ես ձեզ խոսք եմ տալի, ու ես կոչ եմ անում բոլոր կռված տղերքին, բոլոր այն տղերքին, ովքեր որ մտահոգված են այս երկրի համար, ովքեր որ գնահատում են այս իշխանության այս արած քայլը, որ փրկվեց 20-25 հազար զինվորի կյանք փրկվեց։ Ես կոչ եմ անում բոլոր կռված տղերքին ու բոլոր հրամանատարական կազմին։ Եթե այս ընդդիմադի 17+1 ընդդիմադի դաշտը մի անգամ էլ որտեղ որ ուզում անի փողոց կփակեն, ցույց կանեն, նաև ես խնդրում եմ մեր կառավարությունից, նաև պաշտպանության նախարարությունից, խնդրում եմ ի կառույցները տվեք, սաղի լցնենք, տանենք առաջնագիծ, այն ամենաթեժ տեղը տանենք, տենանք ընդեղ իրանց դուխը տենանք, ընդեղ տենանք դուխով տղա են, թե փիսիկ են։ Ես ձեզ ուղղակի խնդրում եմ, տղերք եկեք մի հատ մի բան անենք, էլի ձեր ցավը տանեմ։ Լուրջ եմ ասում, եկեք մի հատ մի բան անենք։ Տենանք որտեղ որ ակցիա են անում, որտեղ ճամփա են փակում այդ դուխով տղերքը, լցենք ավտոբուսները տանենք։ Տանենք առաջագիծ, ոտու ձեր անենք, գցենք ավտոբուսը ու տանենք առաջագիծ։ Եկեք էլ մի հատ անենք, էլի տղերք։ Պրոստը ինձ հետաքրքիր է, չնայած ես գիտեմ։ Իշխանը որ տանենք, թողելու են փախնեն։ Թողելու են փախնեն։ Բայց ես միանշանակ ասեմ, որ մենք այնտեղ գերիներ ունենք, ռազմագերիներ ունենք։ Դուք այնքան եք արդեն մեր այսպես ներվերի վրա ազնում, այնքան եք այսպես վիրավորը մեր կռված տղերքի արունը, թափած արունը, հիշատակը, այնքան եք անարգե, որ իմ նպատակն է ձեր նման ոչնչություններին վեկալեմ, տանեմ ռազմագերիների հետ փոխանակեմ։ Ձեզ տանեմ ձեր աղբերների մոտ, մեր աղբերներին վեկալենք, բերենք մեր մոտ։ Հերիքա արա, ձեր ցավը տանեմ, հերիքա։ Այս ձևով մենք լրիվ ամբողջ Հայաստանն ենք կորցնելու, երկիրն ենք կորցնելու։ Այդքան մտահոգված եք, եկեք համախմբենք, հասկանանք գերիներին ոնց ենք բերում, արա։ Դրել եք ճամփա եք փակում, Նիկոլ հերացի, ֆլան հերացի, Նիկոլ Դավաճան, էսի են։ Բացել եք կարկառուն դեմքերը, Վազգեն Մանուկյանի դավաճանությունից ինչի չեք խոսում։ Սերժ Սարգսյանի դավաճանությունից ինչի չեք խոսում։ Քոչարյանի դավաճանությունից քիչ եք խոսում։ Վանեցյանի դավաճանությունից քիչ եք խոսում։ Այն մնացածի դավաճանությունից քիչ եք խոսում, թե այնի ձերն է։ Այնի դուք եք արել, դրա համար այդպես խառնվել եք իրար, որ անգամ ձեր դավաճանությունը, ձեր կերած կեղտերը այսպես ջրի երես, այսպես չելնի։ Ծովի տակից այսպես ջրի երես չելնի, որ անգամ այսպես չբացայրվի, թե դուք ինչ ղալատներ եք արել։
Կամ Միացյալ Նահանգներում Դաշնակցության անդամները Միացյալ Նահանգներում ինչ մի հատ կրկեսային սարքել այնտեղ։ Ձեր ցավը տանեմ, եթե այդքան կրկեսային աշխատանքները ձեր դուրը գալիս է, գնացեք կրկեսում աշխատեք։ Ինչ եք ամբողջ աշխարհում եք ձեզի խայտարականում, մեզ էլ հետներդ խայտարականում։ Թողեք հանգիստ ապրենք, ինչ եք ուզում։ Հանգիստ ապրեք, ձեր համար հանգիստ ապրեք, թողեք մենք էլ հանգիստ ապրենք։ Ինչ եք ամբողջ երկիրը փորձում խառնեք իրար։ Չի ստացվելու, պալեբոմու չի ստացվելու։ Մոռացեք, չի ստացվելու։ Ուզում եք 17+1 եղեք, ուզում եք 30+1 եղեք, ուզում եք 100+1 եղեք։ Քանի մեկ կանք։ Մոռացեք, որ ներկայիս կառավարությունը կտա հրաժարական եւ տեղը կզիջի ձեզ, մոռացեք։ Բարեզբուն իմաստով մոռացեք։ Բարեզբուն իմաստով մոռացեք։ Ես նորից եմ ասում։ Ես նորից եմ ասում ձեզ։ Մեղք է ոստիկանները։ Թողեք այդ տղերքը հանգստանան, որտեվ էսա պատերազմի երկրորդ փուլը որ սկսեց, էլի այդ տղերքն են էլի գալու սահման։ Մեր հետ այդ տղերքն են գալու սահման։ Թողեք այդ տղերքը հանգստանան, իրանց երեխեքին տենան, իրանց երեխեքի կարոտը առնեն։ Երեխեքը իրանց պապաների կարոտը առնեն։ Ինչ եք ընկել եք դրել եք քաղաքը սաղին խառնում եք իրար, աթոռակռիվ եք անում, ինչ եք անում, ինչ եք անում։ Արդեն այնքան եք անում, լուրջ եմ ասում, արդեն զզվելի եք դարը։ Մարդ նողկանք է ապրում նայում է։ Մի օր չտեսա, որ ինչ որ մեկը տասեք, լավ ժողովուրդ, եկեք մի հատ այսօր հավաքվենք, հասկանանք, տենանք, ինչ անենք, ում դինենք, ոնց անենք, որ մի օր շուտ ռազմագերիներին հետ բերենք։ Մի օր չլսեցի է ձևի մի բան։ Մի օր չլսեցի կանեք ասեք ժողովուրդ, լավ հիմա սենց է եղել, եկեք հասկանանք ինչ անենք, ոնց անենք, որ գոնե կարենանք մեր բանակը ոնց պետքա զինենք, տարածները հետ բերենք, ես չլսեցի բացարձակապես նման բան, ձեզանից չլսեցի ես, այսքան ժամանակ, մենակ լսում եմ Նիկոլ Հերացի, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Հերացի, Նիկոլ Դավաճան, հետ է մենակ լսում ես ձեզանից, ու հանգարց ոչ մեկ, ես իմ վերջի առած արտահայտությունը հանգարց չփորձի կտրի մոնտաժի, ու ինչ-որ մանիպուլացիա սարքի, թող 1000 անգամ կանայքներ են, ով փորձի կտրի, շատ ահավոր բան կլինի իրա հետ։ Այսենց բաց ձեռներով պրոստը բլդուղը կտամ, այդքան բան։ Դե հիմա բարի գիշեր ձեզ, ձեր ցավը տանեմ, լավ մնացեք։